Կուգարաստամի առաջնորդ դերսեպու արքեպիսկոպոս Չուլջանի նախաձեռնությամբ իրականացվող ձերկ մեկնիր եղբորը ծրագրի շրջանակներում տնակային պայմաններում ապրող խիստ կարիքավոր և բազմազավակ ընտանիքներին հանձնվեց ծրագրի 18-րդ բնակարանը։ Վանաձորի Սանկտ Պետերբուրգ տնակային ավանի բնակիչ Սարգիս Օչինյանի բազմազավակ ընտանիքին բնակարան հանձնվեց Գյուլագարակ համայնքի Կուրթան բնակավայրում։ Սրբազանն ու ծրագրի խորհրդի անդամները նախ աղոթեցին բնակավայրի Սուրբ Աստվածածին եկեղեցում, որից հետո ուղևորվեցին նշելու բնակարանամուտը։ Եվ մի տանիրս մեզ փորձություն, այլ վրյազ մեզ չարեն, զիրքորի արկայություն և զրություն է արկայությանս ամեն, զգործ զտերած մերոց ուղի գարայի մեզ տեր, և զգործ զտերած մերոց հաջողյա մեզ, ամեն։ Օչինյանների ընտանիքը նախկինում բնակվել է Կուրթանում, իրենց հայրական տանը, սակայն մեկ տան մեջ 3 և ավելի ամուսնացած եղբայրներով անկարող էին բնակվել, հաշվի առնելով բազմազավակության հանգամանքը։ Սարգիսի ընտանիքը ստիպված տեղափոխվեց Վանաձորի տնակային ավան, վերջիններս տնակում բնակվում են ավելի քան 10 տարի։ Ամուսինները մասնագիտություն չունեն և տան կարիքները Սարգիսը հոգում է բանվորական աշխատանքի դիմաց ստացած չնչին գումարով։ Երեխաներն էլ անչափահաս են, որոշները դպրոց են գնում, իսկ ամենափոքրը նոր պիտի մանկապարտեզ գնա։ Օրնեսի եւ սրբեսի հացս աղս եւ ջուրս ու բնագարանս այս նշանով։ Ձեռամ տարածաշրջանի հոգևոր հովիվ Տերմեյոժան Քահանասողոյանի Օչինյանների նոր բնակարանում կատարվեց տնօրինած կարգ, որի ավարտին սրբազան հայրը օրհնեց տան բոլոր անդամներին և տան փոքրիկ բնակիչներին հանձնեց սեփականության վկայականներ, որի մեջ ներառում են տան և գից 4 կտոր վայելահողերն ու խոթարքը։ Որոշեցինք այս գյուղում, Կուրթան գյուղում, իրենց համար այս տունը քնել և պլյուս ևս 4 հողակտոր վարելահող կա այստեղ, խոթարք կա այստեղ, մշակովի հողեր կան, այգիներ կարող է տնգել, կարտոֆիլ կարող է ցանել։ Սրբազան հայրը շնորհավորեց ընտանիքի անդամներին և բոլոր ներկաներին, ինչպես նաև իր շնորհակալությունն ուղղեց բարերարներին, ովքեր լինելով Հայաստանից դուրս երբեք չեն մոռանում ձեռք մեկնել կարիքավորներին և մշտապես բարի գործերով ծառայում են իրենց երկրին։ Փառք Աստծո, շնորհիվ Լոս Անջելոսա բնակ մեր հայրենագիտների, հատկապես Ժիրար և Էլիս շահնազների ֆինանսական աջակցությամբ մենք գնեցինք այս տունը և տնից բացի նաև 4 կտոր հող, վարելահող կա այնտեղ, խոթարք կա այնտեղ և այլ տիպի հողակտորներ, որտեղ այս ընտանիքը կարող է աշխատանքով իր ընտանեկան հոգսերը հոգալ։ Ես կարծում եմ, որ մենք պետք է քաջալերենք աշխատանքը հետ այսը, որ պետք է ազնիվ լինենք միմյանց նկատմամբ և հատկապես իրավիճակները ճիշտ բնորոշելիս հայտնենք, որ ծուլությունը թակավորում է շատ շատերի մեջ, իշխում է ծուլությունը և դա գրեթե համատարած բնույթի է հասնում, հատկապես այն հատվածի, ովքեր տնակներից կարծեք թե չեն ուզում դուրս գալ։ Սա անընդունելի երևույթ է, հայը իրավունք չունի ծույլ լինելու, հայ աշխատասիրությամբ իր ընտանիքը պահել, մեր ծնողները աշխատանքով են ստեղծել տուն, արարել և մեծացրել զավակներ ու թեր տվել կրթության ու արհեստի, ուստի ինչու այդ ասեմ կենցաղավարությունը, ասեմ ավանդությունը, ասեմ նախնձախնդրությունը ընտանիքների չպահպանել և այժմ։ Ինչու չքաջալերել, չոգնել, չաջակցել, կարծում եմ, որ հետ այսու մենք պետք է աշխատանքի հարց լուծենք ավելի, քան թե տնակների խնդիր լուծենք։ Օչինյանների բնակարանամուտը շնորհավորելու էին եկել ձեռք մեկնիր եղբորը ծրագրի հանձնախմբի անդամները, Լոռուփող մարզպետը, Գյուլագարակ համայնքի ղեկավարը, վերջինս պարտավորվեց մշտապես ուշադրության կենտրոնում պահել ընտանիքին։ Համայնքապետանը պարտավորվում է սատար լինի երեխաներին, իր ընտանիքին, աշխատեն, աճեն, տրված նվերները ճիշտ օգտագործեն, այսինքն հողերի մասին է խոսքը, ճիշտ օգտագործեն։ Բնակարանամուտը տոնելուց հետո ձեռք մեկնիր եղբորը ծրագրի անդամները սրբազանի գլխավորությամբ այցելեցին նաև Վարդաբլուր, որտեղ ընթացքի մեջ է 19-րդ բնակարանի շինաշխատանքները։ Սա ծրագրի առաջին դեպքն է, որ տունը կառուցվում է։ Սա մեր 19-րդ տունն է, որ զորակցում ենք, աջակցում ենք, սակայն ինչպես տեսնում ենք, դրսում
տնակ կա։ Այդ տնակի կողքին այս տեղը գյուղաբեդարանը հատկացրեց, որպեսզի այստեղ տուն կառուցենք, որտեղ այստեղ հսկայական տարածք կա, հողակտոր, որ իրենց կողմից մշակվում է։ Մենք որոշեցինք տունը կառուցել այնտեղ, որտեղ իր հողակտորն է, որտեղ կարող է նա աշխատել։ Եվ այս կերպ մենք ապահովեցինք նաև իր աշխատանքի խնդիրը, որ հողը մշակի գյուղացին եւ ապրի բարվոք բնակարանում կամ տանը։ Եվ փառք Աստծո, մենք այս պահին այսքանը կարողացանք ստեղծել եւ արարել, եւ կառուցված է մինչեւ այս մասը, այս չափը, եւ հուսով եմ, որ այլ հնարավորություններ եւս կարող են լինել եւ պետք է լինեն, որպեսզի այս տունը իր ավարտին հասցնենք։ Այս տան համար եւս մենք պարտական ենք մեր հովանավորին, բարերարին, Լոս Անջելուսա բնակ Էլիս եւ Ժիրար Շահնազներին, ովքեր իրենց սուղ միջոցներից ուզեցին Հայաստանում եւս մի ընտանիք փրկել, տնակներից ազատել եւ բարվոք տան մեջ բնակել։ Գուգարաստամի առաջնորդի խոսքով ծրագի շրջանակներում եւս երկու բազմազավակ ընտանիք, որոնք ապրում են տնակներում, մինչեւ Սուրբ Զատիկ կտոնեն բնակարանամուտ։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Գյուլագարակ։